Bon. Սա Սիսանի նու ժողովուրդն է զանգել բնակիչները իրենց ահազանգ դեն բարձրացնան Սիսանում գոյությունի զինվորական պանթեոն միջև օրս պանթեոնում հողակավորված զինծառայողները չունեն տապանակար ոնց են ասում գերեզմանակար գումարները փոխանցված է բայց ինչի չկա արդեն պատերազմից հեսա կլինի 2 տարի մենք դրա մասին տեղեկություն չունենք Սիսանի քաղաքապետը եւ մարզպետը Սյունիքի ի՞նչ են ուզում ուզում են որ ես ի՞նչ անեմ իրանց հետ դուք ուզում եք որ ձեր ընտանիքի անդամները չկարողանան փողոց դուրս գալ գլխավոր դատախազություն պարոն Աբազյան մի հատ պարզեք Սիսանի զինվորական պանթեոնի քարերը ուր են Գոմանը փոխանցված է վաղուց։ Տեսեք, այն Սուրեն Պապիկյան չեմ ուզում բան ասեմ, գրլեմ։ Այսօր բա չեմ ուզում ասեմ, հələ որ։ Բայց դա առաջանում է հարց։ Գոմանները բան փոխանցվել են, քարերը ուր են։ Քարեր չկան։ Պալոն Աբազյան նշում արեք ձեզ մոտ։ Իսկ ուզում եմ դիմեմ Սիսյանի քաղաքապետին եւ Սյունիքի մարզպետին։ Հարցը այս անսահմանը չլուծելու դեպքում մի հատ տապանակար դնելու են ձեր վրեն առնանդամի տեսքով ձեր ընտանիքի անդամների վրեն քֆուր չեմ տալի